Հեսա ես ցույց կտամ, թե ինչպես ենք պատրաստում էքսպորտի համար շաբլոն։ Էքսպորտի համար շաբլոնի օրինակը գտնվում է մեր գիդի մեջ, վերջնական naming բաժնում, որտեղ գրված են այս հապավումները, ինչ որը ինչն է և օրինակը։ Հիմա նույնը կրկնում ենք ստեղ։ Ոնց կարանք անենք, կամ կարաք վերցնեք ստեղից ինչ-որ մի օրինակ, կամ է կարաք մի հատ նորը սարքեք։ Դե, հիմա ես օրինակ սա կվերցնեմ, կոպիա կանեմ, անունը փոխում ենք։ Ու նայում ենք։ Հերթով գնում ենք։ Առաջինը base color։ Հապավումը BS։ Ինքը RGB կանալ է և base color։ Գտնում ենք ստեղից base color, հեսա, ու բերում ենք, գցում ենք վրան։ Ընտրում ենք կանալը, RGB։ Ուշադիր նայում ենք, ստեղ այս գույները բոլորը ձեզ մոտ կարող ուրիշ գույն լինի, այդ նորմալ է, ուղղակի ինքը նրա համար է այս գույները փոխվում, որպեսզի ցույց տա, որ գույնը որի վրա է դրված։ Հետո մեր մոտ metallic-ը գալիս, metallic-ը gray channel է, հիմա ստեղ ներքևը կստեղծեմ նոր gray channel ու ինչ-որ ստեղից այս mesh-ի անունը կջնջեմ, կվերցնեմ սա և կգրեմ metallic։ Այ։ Այս ետևի ֆոնում թութակն է գոռգռում, ոնց որ կներեք, metallic ենք անում։ Հա, այստեղից էլ ընտրում ենք metallic, հեսա metallic-ը։ Ահա, всё։ Այս կարագ բարձրացնեք վերև հարմարության համար, որ հերթականությամբ գնա։ Հետո գալիս է roughness։ Roughness-ն էլ է gray channel, նորից։ Այստեղ եք մի անգամից եկեք անունաջնջենք, որ սենց ճիշտ գնանք։ Հապավումը RS։ Ոչ, բարձրացավ։ Հիմա կանալը roughness-ը սա է, էլի gray channel։ Հաջորդը normal map։ Normal map-ը բարձրացնում ենք վերև, անունը ուղղում ենք normal map NM։ Նայում ենք անպայման, որպեսզի լինի 16 bit, հեսա, և որպեսզի լինի DirectX։ Նայում ենք, դրված է, տեսեք, կանաչավուն է։ Հետո, հաջորդը, height, height-ը, իմիշելով grayscale, ահա։ Սա պետք չի, սա ջնջում ենք, մի անգամ ստեղ ենք անում։ Գտնում ենք height-ը, ու արդեն կար height։ Լավ, այս ուրեմն ջնջենք, մի անգամից տակինը կանում height-ը։ Հետո AO-ն ա գալիս։ AO-ն դա ambient occlusion-ն է։ Էլի grayscale, հեսա ստեղ է։ Զգուշ եղեք, color չվերցնեք։ Ambient occlusion-ը բերում ենք, դնում ենք վրեն։ Հետո opacity-ն, emissive-ը մեկ է, emissive-ը գտնվում է ստեղ։ Սա կթարմացնեմ, կգցեմ։ Արդեն Google դիսկում թարմացվածը գցելու եմ։ քանի որ emissive-ն է, մի հատ emissive անենք, ստեղ պետք է լինի RGB channel, так что էսի ջնջում ենք, grayscale ենք տալիս, opacity-ն opacity-ն գրում ենք ստեղից գտնում ենք opacity, և մնաց emissive-ը։ Հեսա մեր emissive-ը։ Էմա։ Մեկ եկես անունների մասը բացատրեմ, ես որ դոլարի նշան ա դրած ու հետևը գրած ա texture set, նշանակում է ինքը ձեր այս տեքստուրայի անունը կրկնելու ա էքսպորտի ժամանակ։ Այն դիմացը որ գրած էր mesh, այսինքն դիմացը ավելացնում էր mesh-ի անունը, հետո տեքստուրայի անունը։ Դե դա մեզ պետք չի, դրա համար ջնջել ենք։ Հիմա մի հատ էլ ենք ստուգում ու վերջ։ Կարելի ասել այսքանը։ Պետք ա լինի 8 հատ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 հատ ա։ Base color, normal map, roughness, օպ։ Metallic, normal map, էս լն պետք չի։ Height, AO, opacity, emissive։ Հիմա ուշադիր նայում ենք։ Base color, metallic, roughness, DirectX, height-ը կա, AO-ն կա, opacity-ն ուրա կա, emissive-ը կա։ Ահա, այսքանը որ անում ենք, ինքը վերջ էլ մեզ էս սա էլ պետք չի։ Սա հայտնվում է այստեղ։ Այստեղ, այսինքն մենք պիտի գտնենք մեր այդ անունով շաբլոնը։ Այս բոլոր շաբլոնները նաև կան այստեղ։ Հիմա ստեղից սա թողում ենք նույնը, այսինքն ինչ պարամետրեր որ կան այստեղ, այս մոռացա, սա նայի, մի հատ մի րոպե։ Իմ հիշելով պետք է մենակ normal map-ն ու height-ը լիներ 16 բիտ, մնացածը պետք է լիներ 8 բիտ։ Հա, ճիշտ էլ հիշում էի։ Վերջ։ Սա նշանակում է, որ այստեղի մեր այս պարամետրերը մնում է նույնը։ Հետո չափսն ենք այստեղից ընտրում, այս դեպքում 2048, բայց ես փոքր կդնեմ, որ զուտ տեսնեմ էքսպորտելուց անունները ճիշտ է էքսպորտը, թե չէ, անունները փոխում եք այստեղից։ Այսինքն սենց կտացնում եք, ու ստեղից տան գրում է, ստե M պետք է լիներ, M-ն փոխում ենք տա, ես արդեն փոխել եմ։ Վերջ։ Այս շաբլոնը ես իմ համար էի սարքի, հիմա որ կոնֆլիկտ չտա, ես իմ սարքածը կջնջեմ, հեսա, սա կջնջեմ, այս մինուսով էսենց, կթողեմ մենակ սա ու կընտրեմ ստեղից դա։ Ուրա, ահա, վերջ։ Էքսպորտելուց պապկան ենք ընտրում, ինչ-որ պապկա է դատարկ, էքսպորտում ենք։ Հեսա, տեսեք անունների մասը։ Այս այստեղ է բիթերը գրվում է։ Վերջ։ Մետալիկները այս դեպքում կարանք ջնջենք, որովհետև մեր մոտ օբյեկտ է, դդում է, իրա մեջ մետաղ չկա, ուղղակի սև տեքստուրա հանելու իմաստ չունի իրան պահել։ Всё, հեսա։ Ու այս մի հատ, մի անգամ որ սարքում ենք այս շաբլոնը, մնացած բոլոր պրոյեկտներում արդեն որ բացեք, էքսպորտեք, արդեն այդ շաբլոնը ձեր համակարգչի մեջ կա ու իրան կարող օգտագործեք։ Այսքանը։